Հարգելի բարեկամներ, դիկնայք եւ պարոնայք, շատ կարճ պետք է արտահայտեմ անվտանգության եւ արտաքին հարաբերությունների ոլորտի մասին։ Չեմ ուզում մանրամասն պատմել, թե ինչ է կատարվում այստեղ, բոլորդ համոզված եմ, լավ դիտակցում եք, այն կարելի է բնորոշել մեկ բառակապակցությամբ. Լիակատար ձախողում, սա է ներկա վիճակը այս ոլորտներում։ Առաջին անհրաժեշտ գործողությունը, որ կատարելու ենք անվտանգության ոլորտում, զինված ուժերի մարտունակության վերականգնումն է։ Ոչ թե պատերազմի, այլ արժանապատիվ խաղաղություն ապահովելու համար, քանի այլ ճանապարհ ուղղակի չկա։ Բանակը երկրի անվտանգության ողնաշարն է։ Այն պետք է լինի ժամանակակից, առավելագույն չափով պրոֆեսիոնալ և մարտունակ։ Մեր բանակը աջակցության և լուրջ բարեփոխման կարիք ունի։ Եվ դա երի կազմակերպման առումով և այդ ռիսկերը ապագայի համար մենք պետք է բացառենք։ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է կրկին երկրի անվտանգության հարցերով զբաղվի, այլ ոչ թե հիմար հանձնարարություններ կատարի։ Սատանափնտրելու, ՀԴՄ կտրոններ ստուգելու կամ անդիմադիրներին հետապնդելու հանձնարարականներ։ Այնտեղ ծառայում են բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող սպաններ, որոնց համար համոզված եմ, այդպիսի հանձնարարականները վիրավորական են։ Մենք միջոցներ ենք ձեռնարկելու, որպեսի այլևս երբեք թույլ չտանք ԱԱՑ-ի փոխակերպումը քաղաքական հետախուզության։ Ոստիկանությունը ստեղծված չէ մեկ պաշտոնյայի անվտանգ տեղաշարժը կազմակերպելու, նրա քմաճույքները բավարարելու և հիվանդակին վախերը սպասարկելու համար։ Մենք կվերադարձնենք ոստիկանությունը բացառապես Հայաստանի Հանրապետության օրենքներով նախատեսված գործառույթների դաշտ։ Աննորմալ է այն, ինչ այսօր մենք տեսնում ենք գրեթե ամեն օր։ Առաջին անհրաժեշտ քայլերը, որոնք մենք ձեռնարկելու ենք արտաքին քաղաքականության ոլորտում, մենք կդադարեցնենք միջազգային ասպարեզում այսօր կիրառվող էժանագին շուստրիության քաղաքականությունը։ Ստե այլ բառ է գրված իմ մոտ՝ ճարպկությունները։ Ես ավորակում եմ հենց շուստրիություն, դժշտ էժանագին շուստրիություն։ Միայն հիմարները կարող են զբաղվել դրանով ժամանակակից թվային աշխարհում։ Մենք կվերականգնենք վստահությունը երկրի հանդեպ որպես կանխատեսելի և հասկանալի գործընկերոջ։ Երկկողմանի մակարդակով կառաջարկենք մեր բարեկամներին համագործակցության նոր և հասկանալի օրակարգ։ Պարտությունը պատերազմում չպետք է սահմանափակի մեզ պարտվածի բարդույթով։ Հավատացնում եմ ձեզ, մոտակա տարիների համար
Սա լինելու է ամենից դժվար հաղթարվող խնդիրներից մեկը։ Պարտությունը ծանր հարված է և մենք պետք է օգնենք մեր ժողովրդին, մեր երկրին հաղթարել այն բարդույթը, որը անխուսափելի առաջանում է այսպիսի պարտություններից հետո։ Մենք ունենք արագ վերականգնման ներուժ և մենք կանենք ամեն ինչ, որպեսզի դա հետաքրքիր և կենսական կարևոր հարց դառնա նաև մեր դաշնակիցների ու առաջերդին Ռուսաստանի համար։ Իրոք չափազանց կարևորը ձևավորել նոր օրակարգ։ Մենք չենք կարող նոր գաղափարներ առաջ չբերել, մենք չենք կարող մտածել, թե անցած պաշարի վրա կարող է ամեն ինչ շարունակվել նույն ոճի, նույն ծավալի և նույն շրջանակների միջև։ Մենք ի վիճակի ենք մեր բարեկամների, մեր դաշնակիցների հետ ապահովել և պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը։ Մենք կվերականգնենք նաև մեր կորցված դիրքերը միջազգային կառույցներում և առաջերդին անվտանգության հարցերով զբաղվող կազմակերպություններում։ Այս հարցերի շուրջ կարող եմ շատ երկար խոսալ, բայց սա այն սերուցքն է, որը ցանկացա այսօր արտահայտել, ունեմ խորը համոզմունք, որ մենք ի վիճակի ենք շատ արագ այս հարցերին այնպիսի լուծումներ տալ, որ ապագայում երբեք նման իրավիճակներում երկիրը և մեր ժողովուրդը չհայտնվի, երբեք, ուրեմն մենք պետք է շարժվենք դեպի ուժեղ Հայաստան։